Amanorin, նվերները հասանելի են բոլորին. Ցանկացած գնումներ կատարելիս ստացեք ձեր գնված ապրանքի արժեքի հենց կեսի չափով նվեր. BHS, նվերները հասանելի են բոլորին. Zenan, ով ես? Դու իմ իմացած աստղիկը չես, Zenan. Դու լրիվ ուրիշ մարդ ես, խոսա, ով ես? Ինչ ա կատարվում, ստեղ խոսա! Խոսա, ով ես? Ինչի նման բան արեցիր? Ինչի? Ասեմ ինչի. Որովհետև ուզում եմ վերջապես հասկանամ ինչ ա կատարվում. Ուզում եմ հասկանամ ով ես, դու նայում եմ արտաքնապես իմ աստղիկն ես, բայց դու լրիվ ուրիշ մարդ ես, դու ուրիշ կին ես. Ինչ ա կատարվում ստեղ? Ես քո հարցերի պատասխանը չունեմ. Միսը դու. Վերջապես պիտի ինձ ասես ինչ ա կատարվում ստեղ. Ով ես դու ու ուր ա իմ աստղիկը? Եղարկին էլի. Չկա։ Ահա հենա եկա։ Ահա, լավ։ Դավ այդ է կապի մեջ կլինի, չկորես։ Լայ կարվում եմ կարվում։ Ով դու մտացում ես։ Հետո, ա։ Ես աշխատասենյակս տենց դուրը տեկել է, հա։ Հենց կորում ես քեզ տեղ կգտնեմ։ Ոնց որ քո ու Եվայի համար իմ տունը։ Ինչ ասա։ Դու ինձ ասա ինչ նորություն ունենք Արմենից։ Մայրս ոգևորվել է հորեղ պորոտ հայտնվելուց հետո։ Դե հա, մորաքրոջս համար էդ լավ է։ Վերջիվերջո նրանք ընկերներ են եղել։ Եվա, իսկ դու ինչ ես մտածում ընկերությունը գնելու հորեղ պորոս մտադրության մասին։
Եթե ուզում ես իմ կարծիքն իմանալ, Արին, ես այդքան էլ չեմ վստահում ուրախ որդ անկեղծությանը։ Իսկ ինչի՞։ Այդքան էլ դժվար չի ենթադրելը։ Եթե հորեղբայրդ հեկտարներով այգիներ ունի, պարզա կցանկանա նաև սեփական արտադրություն ունենալ։ Իսկ Բավեյան ընկերությունը նրա առաջ շատ մեծ դռներ կբացի։ Աստղիկ, ես զգացի, որ օտար կնոջ եմ ապրում։ Շունչդ, մարմինդ, լրիվ օտարն ինչա կատարում։ Արսեն, դա նրանից է, որ ես քեզ չեմ սիրում։ Երբ մարդիկ դադարում են իրար սիրել, դառնում են իրար օտար։ Ուրիշ բացատրություն չունեմ։ Հատ փորձի հիշել, որտեղ եք ծանոթացել։ Մի շարունակի, հա։ Իրոպե։ Խնդրում եմ, փորձի հիշել, որտեղ եք ծանոթացել։ Երբ ենք առաջին անգամ հանդիպել ու որտեղ։ Հիշի մի հատ եղբորը տանունը ինչա։ Ես չեմ ուզում շարունակել։ Էլ մի ձևացրու, հա։ Ամեն անգամ, երբ հարցերի պատասխան չես ունենում կամ չես ուզում պատասխանես, քեզ հենց էս բանը։ Ես չեմ ձևացնում։ Մարիա։ Ինչ եղել։ Լավ չեմ ուզում, արի գնանք այստեղից։ Հասկանում ի՞նչ է պատահել։ Չեմ հասկանում, անկեղծ։ Եթե ուզում ես, քեզ գրկեմ մինչև մեքենա հասցնեմ։ Ես կարող եմ քայլել։ Քեզ մի ստորացրու, Արսեն, հասկացի ինքը քեզ չի սիրում։ Դու ինչի՞ չես վստահում հորեղբորս, Եվա։ Այնպես չի, որ չեմ վստահում, Արին։ Պարզապես կան բաներ, որ ինձ համար տարօրինակ է։ Հորեղբայրդ երբեք չի հետաքրքրվել ձեզանով։ Չի զանգել անգամ այն ժամանակ, երբ դուք ծնվեցիք։ Իմ հիշելով նույնիսկ հորդ մահից հետո չի հայտնվել։ Ինչի հանկարծ հայտնվեց այն ժամանակ, երբ դուք մենակ մնացիք։ Ու սկսեց հեքիաթներ պատմել, թե ոնց են հորդ հետ միասին այս ընկերությունը հիմնել։ Հեքիաթ չի, Եվա։ Իրոք երկուսով են սկսել այս գործը։ Ուղղակի ինչ-որ վեճ է եղել ու բաժանվել են իրարից։ Հարից երբեք չի ցանկացել այդ թեմայով խոսել։ Բայց պատճառ ա եղել, չէ՞, որ վիճել են։ Արին, դու գիտես, որ ես մենակ ձեր մասին եմ մտածում։ Ուղղակի այսպիսի մի բան կա։ Եթե մայրը ցանկանար, որ հորեղբայրը ձեր կողքին լիներ, ինչ որ կերպ կնշեր նրա անունը կտակի մեջ։ Մորս մենակ Վահագնը հետաքրքրել։ Դու գիտես, որ ես էլ գողջ եմ մորը թողած կտակից։ Բայց Վահագը գոնե քեզ թույլ է տալիս աշխատել հորդ ընկերությունում։ Իսկ հորեղբայրդ մեծ հաշվով օտար մեկնա։ Մենք նրան չենք ճանաչում։ Չգիտենք ինչ նպատակներ ունի։ Եթե ընկերության տերը նա դարձավ, մենք չգիտենք, թե մեզ ինչ է սպասվում։ Եվա, հորեղբայրս մեր Արյունն է, այդ Վահագն է անծանոթ։ Ուղղակի շահամոլի մեկն է։ Համաձայն եմ, բայց հորեղբայրը էլ է անծանոթ մեզ, մենք նրան էլ չենք ճանաչում։ Իսկ եթե պարզվի, որ նա արտասահմանում կեղտոտ գործերի մեջ է թաթախված եղել, ամեն դեպքում մեզանից ոչ մի բան կախված չի։ Հորս ընկերությունը կվաճառվի թե ոչ, մենակ այդ տխմար Վահագն է որոշողը։ Չէ, մի քիչ առաջ եմ խոսել այդ շպիոնի հետ, ասաց ոչ մի նորություն չկա։ Հետո ոնց չկա։ Բայց չէիր ասում, որ դա ոստիկանությունում ինչ-որ մարդ ունի։ Չեմ հասկանում, այդքան դժվար ա կարել ինի մասին ինֆորմացիա հավաքելը։ Վան ջան, մտածում ես, որ հեշտ է, հա, այդ ամեն ինչը։ Այդ ինֆորմացիա հայտարարելը շատ դժվար է, ժամանակ ա պետք դրա համար։ Հետո ասում եմ, կարող ա դու այդ ինֆորմացիային տիրապետում ես։ Ուղղակի առաջնահերթ ուզում ես Եվային ասես, հետո նորից։ Քո մոտ մեկ-մեկ լինում էլի այդպես բաներ, մեկ-մեկ։ Եվա, գոյտեմ,
Գնալով արդեն Եվային ես նմանվում։ Ինչ ես անիմաստ խոսում։ Դուք որ գժվում եք, չէ՞, ձեզ էլ հետ բերել չի լինում։ Ես ոնց կարող քեզանից ինչ-որ մի բան թաքցնեմ, բա։ Հետո, եթե մտքովդ նման բան անցել, ուրեմն առաջին մեղավորը դու ես։ Եթե մտքովս նման բան անցնես, ուրեմն ես Եվային շուտ կպատմեմ քո ու Մերի Պոպենսի մասին։ Լավ, լարի միասին մտածենք։ Խելացի տպա ես։ Հիմա եթե ես ու Եվան բաժանվենք, քո դրամապանակի մեջի պարունակությունը քիչ-քիչ կպակասի։ Բա դու այդ տղեն ես, որ այդ կյանքով ապրես, հա՞, հետո։ Այդ էլ ես ճիշտ։ Բայց մեկ ուրիշը, որ կողքից լսի, կմտածի, թե մենք հարազատ աղբերներ ենք։ Ուրեմն լսի, ես չեմ մոռացել, որ դու իմ աղբերն ես, բայց նաև չեմ մոռացել, թե դու ինչքան ես սիրում հավեսով լավ ապրել։ Այ, դրանով մենք իրար նման ենք, աղբերս։ Համբերի, սա ասում ենք, մեքենա այնտեղ եմ կանգնացրել։ Չեմ հասկանում, ինչ է այդ կատարվում, ալա։ Արի շտապողնություն կանչենք, հա։ Չէ, չէ, մենակ պետք է Արսենից հեռու գնալ։ Արի Արսեն, ի՞նչ կապ ունի այդ կոված գալու հետ։ Արի շտապողնություն կանչենք։ Հալան ազգաց Արսենի համբույրը։ Նա ազգաց իր սիրելի համբույրը, ալա։ Մարիա, ես չեմ հասկանում, ի՞նչ համբույր։ Չգիտեմ, Մարի, գնանք, ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ։ Իմաց չունի Արսեն։ Չեմ ուզում, որ ցանց տխրես։ Խնդրում եմ, ասա ինչ կարող եմ անել, որ առաջվա պես շփվենք։ Առաջվա պես ընկերներ լինենք։ Առաջվա նման էլ ոչ մի բան չի լինի։ Ու խնդրում եմ գնա այստեղից։ Բայց ես չեմ կարա տեսնել ոնց է սա անընդհատ տխուր։ Իսկ դու ուշադրություն մի դարձրու։ Մտածի, որ վատ երազի նման եկա ու անցա։ Ու մոռացի չեմ ապրել ինչ։ Ասեմ իմանաս, որ իմ վատ երազներում դու չկաս, իմ բոլոր երազներում դու միայն ժպտում ես։ Խնդրում եմ Արսեն, գնա ու ավելի մի բարդացրու մեր երկուսի վիճակը, դա ինձ մեծ ցավ պատճառում, գնա ու մոռացի ինձ։ Ինչ կա երեք գիշեր հարեպորտեր գնացը։ Սյուզի ընկերուին երեք էլ, Ամերիկայից, դիմավորում ենք էլ։ Բայց դու ինչ կապ ունես Սյուզի կամ Սյուզի ընկերուտ, չլնի սերաբուսնել։ Գագո արի կլնի հարցել մի տուր էլի։ Չլնի Սյուզին շանտաժան գոր։ Ապեր, ես քեզ մենակ մի բան կարամ ասեմ, ինչքան կարաս քո ու Գաբի պայրը արագացրու։ Սյուզին էլ չի ձգի, կկանգնի բոլորի առաջ կասի, որ հղիա ու երեխու պապան էլ դու ես։ Այդ բա հիմախի չի ասում, հիմախի ա լուր։ Որտեմ ասել եմ իպր կամուստանամ հետը։ Հրո դու չես գժվել, բա Արինան։ Ինչ է Արինը է, Արինան հիմեն ջայելի է կյանքն է վայելում։ Սխալ ես անում գոր, դու Արինային սիրում ես ու վստահեմ, որ Արինանը քեզ ա սիրում։ Ես ուզի հարցերը կլուծեմ, արի դու իմ համար սնձողությունների մի գնա, հա։ Բա ինչ անեմ,
Թողը մեր երեխին աններ մեծանա, հա, ոնց որ մենք… Հարա դու աննորմալ չես, ուզին չի կարա հղի լինի։ Գագով, չես քնել հետը։ Հա, եղել է տենց բան։ Չես ասել, որ սիրում ես իրան։ Ասել եմ։ Խոստումներ չես տվել։ Հա, տվել եմ։ Բայց ինչ ես կանգնանման քեզ ճողում։ Արես գիտեմ, այդ ամեն ինչը դու անում ես, որ Արինեն խանդի, չէ՞ քեզ։ Լավ էլ պլանա, էլի։ Մենակ մի հատ բան կասեմ։ Ինձ էլ ոչ մի բան չհարցնես։ Ես շատ լավ գիտեմ, ինչ եմ անում, ոնց եմ անում, ուղի եմ անում։ Եղավ։ Այսի աննորմալ արա, ինչ անում։ Դոր։ Լսի։ Բայց չես վախենում, որ այս տիկնիկը որթերով լցված դուրս գա դնա Եվայի սենյակ։ Գիտես Եվան քեզ ինչ կանի։ Ավելավեր տաներ մի հատ հերուտեղ կորցնեիր, որ այս տան ճանապարհը մոռանաս։ Սյուզի կլինի մի ոպես սուս մնաս։ Եթե ուզում ես օգնի ինձ։ Չէ, չէ, ես գործ ունեմ։ Բա որ դուրս գա հետևից ես ընկնեի։ Եթե չես օգնում, գոնե սուս մնա։ Թողեմ գործնանամ, հա։ Դաբի։ Կարա մի բան հարցնեմ։ Ասա։ Ինչու՞ համար ավելի լավ աշխատանք չես գտել։ Ու եկել ես այս ուրվականներով ու հոգիներով տան ես աշխատում։ Սյուզ, բա եթե վախենում ես, ինչ ես տանը աշխատում։ Բայց ով ասեց ես մնալու եմ Հավիտյան այստեղ աշխատեմ։ Ուղղակի հասկանում ես, չավարտված գործեր ունեմ, պետք է ավարտեմ, նոր գնամ։ Հո եւ այդ ձեռը շաքար չեմ ստանալու։ Իսկ եթե գաղտնիք չի, այդ ի՞նչ գործա ոս։ Բայց քեզ ի՞նչ։ Դու ավելովա խորը փորի ու թաղի։ Ես չեմ դիմանում, ես ինչ ողով որ աղջիկով։ Մարիա, ուշքի արի։ Մարիա, բաց աչքերդ։ Մարիա։ Ստացի օգնի ինձ, Ալա։ Ալա օգնի ինձ, խնդրում եմ։ Մարիա։ Մարիա, ուշքի արի։ Մարիա։ Դու ով ես։ Մարիա, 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 լսում ես ինձ։ Աստղիկ, Մարիա, Աստված իմ, բաց արա աչքերդ։ Մարիա, ինչ հավատել։ Ուշագնաց էր եղել։ Աստղիկի օքին վերադարձել էր, չէ։ Ինքն էր, չէ։ Իսկ ինչ կլինի, եթե մյուս անգամ գա ուզենամ մնալ, եթե հաղթի ինձ, ես չեմ ուզում հեռանալ, ես չեմ կարող հեռանալ, Աստված իմ, այդպես էր չէ, խնդրում եմ, վերջ, այդ մասին էլ չենք խոսելու, լավ։ Ես իրավունք չունեմ հեռանալու, ես իրավունք չունեմ հեռանալու։ Մարիա, խնդրում եմ, հանգստացի, ես հանգստանալ է պետք, լավ։ Մարիա, Պաստորեն որոշել ես ընկերությունը հետ վերադարձնել։ Հա, ինձ թվում է, այդ ճիշտ է, այն ինչ պատկանել է եղբորս, պիտի անցնի իր աղջիկներին։ Շատ գովելի քայլ է,
Եղբորս տունն էլ պիտի անցնի նրա աղջիկներին։ Երբ մենք այդ տունը գնեցինք, այդտեղ ուղղակի ավերակներ էին։ Մեծ դժվարությամբ կառուցեցինք։ Ես այդտեղ ամեն դուռ, ամեն անկյուն գիտեմ։ Ու ինձ թվում է, եղբորից հետո ես երկրորդ մարդն եմ, որ այդ տունը հինգ մատիս պես ճանաչում եմ։ Երանի թե մի հրաշքով կարողանայինք անցյալը հետ վերադարձնել, շատ հրաշալի կլիներ։ Ցավոք, ամենարին բան ես ասում։ Դեպ Լաուրա, դու ինչի՞ չես ամուսնացել։ Իսկ դու ինչու՞ չես ամուսնացել։ Կներես խորեն, կներես սխալ հարց տվեցին։ Ես շատ լավ գիտեմ, որ դու քրոջս ես սիրել, հավանաբար մինչև հիմա էլ սիրում ես։ Լավորը, բայց կար ժամանակ, երբ ես քեզ նոր էի տարված։ Ճիշտ ես, մի ժամանակ ես շատ խենթ աղջիկ էի, խելքիս ինչ փչումներ են էլ անում էի։ Գիտես, մենք կապվեցինք իրար հետ, որովհետև իրար նկատմամբ պարտավորվածություններ չունեինք։ Երիտասարդ տարիներին մենք բավականին խենթ էինք։ Բայց ես հիշում եմ, ինչ լավ օրեր ենք ապրել միասին։ Շատ գեղեցիկ սիրավեպեր։ Դու արդին չկա։ Ինչ նորություն ես Կարլենի մասին։ Նստեցիր։ Ռամենատքից որտեղ ունես բանում ասել, որ կարող ամեջ մեջքի վրա ընկնես։ Լսում եմ։ Ուրեմն այսպես, մեր շատ սիրելի կոլեգան Կարլոս Կարլենը ժամանակին մի քանի անգամ ոստիկանության աչքի առաջ է եղել տրաֆիկինգի պատճառով։ Ու մի բան է, ինքը զենքի ու նարկոտիկի գործանում, բայց ամենակարևորը գիտես որն է, ինքը գիտես ում էր մատակարարում է աղջիկները, հելը գուշակի, Սպարտակի, հավես, հիմա հասկանում ես, չէ, թե Սպարտակին ով էր մատակարարում, հետ Սպարտակն էր փոխանակ աղջիկների սիրեր, սարքել էր դատարանի սեղան, անթոտ ծեծում էր։ Հետաքրքիրը։ Բայց կա ավելի լավ բան։ Մի քանի գործ կա ընդհացված Կարլենի վրա, բայց չգիտես ինչ պատճառներով դրանք վերացել են։ Արդեն հասկանում ես ու Սպարտակի ձեռի գործն է։ Պաստոր են Կարլենը տրաֆիկինգով է զբաղվել, ու զենքի վաճառքով։ Ուրեմն մի հատ զանգ ու Կարլենի վերջը կտանք։ Հիմա Ուրիանը ոչ ոք չի կարող օգնի, անգամ Սպարտակը։ Ոչ մի տեղ չես զանգի հետո։ Դու լուրջ ես խոսում։ Կարլենը, քո ինչին ապրել, կարաս ինձ ասես։ Երբեք տակ գլխով որոշումներ պետք չի կայացնել հետո։ Հազար անգամ քեզ արդեն ասել եմ, մենք այս ինֆորմացիան շատ ավելի արդյունավետ կերպով կարող ենք օգտագործել։ Կարլենին կստիպենք անել այն, ինչ որ մեզ է պետք։ Բա չես վախենում, որ կլինի լրիվ հակառակը։ Այդ ժամանակ էլ կզանգենք ոստիկանություն։ Լավ, արի նկարները կտրեմ։
Դու չես գալիս տուն խորեն։ Արի գնանք, մի փոքր կզրուցենք, հետո կգնաս։ Գնես, Լաուրա։ Այս անգամ չեմ կարող։ Բայց խոստանում եմ, սա մեր վերջի միասին զբոսանքը չէր։ Շնորհակալ եմ քեզ, խորեն։ Դու ինձ շատ օգնեցիր, որ մեր տան պրոբլեմները մոռանամ։ Այսինքն, ինչ որ բանը պատահել։ Լաուրա, խնդրում եմ, պատմի, մի թաքցրու ոչինչ։ Երևի չարժե դրա համար այդքան անհանգստանալ։ Ինչի համար։ Գիտես, տանը բացի երաշտության ձայնից մի տիկնիկ էլ է հայտնվել։ Ինչ տիկնիկ։ Այդ տիկնիկը 20 տարի առաջ ես էի ուղարկել Մարիային, որտար Եվային։ Մինչև հիմա որտեղ է այդ տիկնիկը։ Ոչ ոք չգիտեր դրա տեղը, մտածում էինք, որ Մարիան Դենան է տել այդ տիկնիկը։ Բայց հանկարծ անհասկանալի պայմաններում հայտնվում է Եվայի սենյակում, կախված պատից ու այրված դեմքով։ Ու հետո նույն ձևով էլ անհետանում է։ Քեզ բան։ Դրանից հետո էլ Էմիլիոսը չուհին է գտնում այդ տիկնիկը։ Լավ, ապկար, ես արդեն գնամ։ Հիմա երևի Սյուզին Գաբի հոգին հանելա։ Ամբողջ գործը թողել էի, եկել էի, որ քեզ օգնեի։ Լավ, Արաքս ջան, գնա, շատ շնորհակալ եմ։ Դու էլ իմ թուլությունների համար կներես էլի։ Կարևորը դու քեզ ներես, ապկար։ Բագորը ուրա, ինչի չի գալի քեզ օգնի։ Ինչի գորը քեզ բան չի ասել։ Իսկ ինչ պետք է ասեր։ Դե չէ, ինքը թող ասի։ Ապկար, ինչ եք թաքցնում ինձնից։ Չէ, բան չեն թաքցնում, Արաքս ջան, երևի ամաչում է, որ ասի։ Ինչից է ամաչում։ Այ մարդ բան ասա, բան հասկանա։ Արաքս, ինքը գնացել է տեղավորվել աշխատանքի, բամբորություն անում։ Դե երեխ ես ուրիշ աշխատանք չկարողացավ չարել։ Ինչ։ Դու ո՞նց ես թողել նման բան։ Բայց ես ինչ կարամ անեմ։ Գլուխը մտցրել էր, որ սրանից հետո տունը ինքնա պահելու։ Հետո պահի։ Չէ, դու հաստատ նրան ասել ես, որ նա ուրիշ ոչ մի բան չի կարող անի։ Դրա համար էլ գնացել է առաջին պատահած ծանր աշխատանքին անցել։ Էլի ես եմ մեղավոր։ Ապկար տղա, ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Ինչպես առաջին անհաջողությունից դու քո կյանքը կործանեցիր ու հիասթափվեցիր, այնպես էլ հիմա տղայի չես օգնում։ Այդ տղեն այդքան սովորել էր, որ մի բանի տեր դառնար։ Իսկ հիմա ի՞նչ ա ստացվում, պետքա գնա այդ կեղտի ու մրի մեջ օրվահացի փող աշխատի։ Դու ուզում ես ասել, որ իմ նման տղեկս անհաջողակին, հա՞։ Ես թափեցին կյանքից, մեջը պայքարող ոգի չկա, հա՞։ Գորուս այդքան երազանքներ ուներ, այդքան նպատակներ ուներ, իսկ հիմա ի՞նչ ա ստացվում, ինքը իրա կյանքն ա կործանում, ու հա, եթե այսպես շարունակվի, ինքն էլ կմտածի, որ ինքը անհաջողակ ա։ Կյանքին, ես ինչ անակ ընկալ արեցիր, Լոլա ջան։ Վայ, ջուր ջան, հանկարծ չվատանաս, արի, արի, նստենք խոսենք, հլը։ Գիտես, աղբորդ ասեցի, զգուշացնեմ նոր կան, բա չէ, քուրը սրպրայզն է շատ է սիրում։ Չէ, չէ, Լոլա ջան, ես սպրայ, տենց բաներ չեմ օգտագործում, ազնիվ խոսք չեմ օգտագործում։ Վայ, ջուլ, ինչ լավն ես դու։ Ես քեզ համար ինչ ջուլ, հորակույր եմ, աղջիկ ջան։ Վայ, դուք ինչին եք մնացել այստեղ։ Դու չես ուզում ավելի ջահել երևաս, հիմա հորքուրն է ավելի լավ, թե ջուլի։ Ինչի հետևից եմ ընկել։ Ինչ ուզում ես ասա։ Կարևորը, որ քեզ տեսա, կարոտը սառա։ Գիտես, ես եմ քեզ 40 օր պահել, մեծացրել, բարուրարել։ Այ այն անկյունում վառարանը դնում էինք այն մութ ու ցուրտ տարիներին։ Ու քեզ չոպ-չոպ էի անում։ Բամերս ինչ էր անում ջան։ Է, մորոտանունը մի դուր։
Ես ինչ լավն ա Լոլա ջան։ Նրան ով էր երեխա վստահում։ Ջուլ, բայց դու էլ երեխեք չունես։ Ինչ կապ ունի, իմ աղբոր երեխեքը իմ երեխեքն էլ են։ Դե պատմի տեսնեմ աղբերս ոնց ա։ Լավ ա, դե մենք առանձին ենք ապրում ու շուշ եմ տեսնում, բայց լավ ա, լավ թո Շակաստանում թագավորի պես էլ ապրում ա Ջուլ ջան։ Ամուսնացել ես աղջիկ ջան։ Ուրեմն ամուսնանում ես, մի հատ Ջուլիկին չեք զանգում։ Ձերքս հոգարի տակ չէր, քեզ մի հատ լավ նվեր կառնեի կուղարկեի։ Այ Հորքուր ջան, քեզ ով ասել, որ ես ամուսնացել եմ։ Դու ասեցիր Սիրուն ջան, դու ասեցիր, որ առանձին եք ապրում։ Լսի ջուր, այնտեղ որ 18 տարեկան ես դառնում, սկսում ես ծնողներիցդ առանձին ապրել։ Հա, գիտեմ դրանց անմարդկային պարքերը։ Ոնց ես հասցնում, աշխատում ես։ Բա որ չաշխատեի, ոնց էի գալու տուրիստ հայրենիք, հա։ Ինչ ես աշխատում։ Հյուրանոցում Քլեր եմ, Ջուր ջան։ Էդ ինչ ա։ Էդ Էդ շեֆի սար ձեռն եմ, Ջուլ ջան, ինչ անցնում ա, իմ ձեռի տակով ա անցնում։ Մի օր նկարները ցույց կտամ, տես դա ինչ ընտիր գործ ա։ Քլեր ա։ Էդ լավ պաշտոնա չէ։ Շատ լավ պաշտոնա, Ջուլ ջան։ Լավ, պատմի տեսնեմ ուրիշ ինչ է կանում, ոնց է կանում։ Ոչ թե ինձ համար, այլ աղջիկներիս փրկելու, խնդրում եմ մի նշան ցույց տուր, հասկանամ, որ չես մերժում խնդրանքը։ Ինչքան էլ որ չեմ ուզում մտածել, բայց Աբգարի հետ կապված այդ գրքերի պատմությունը շատ տարօրինակ Արաքսիա։ Արաքսիա, ինչ ա պատահել, շատ մտահոգ ես։ Գորիս մասին եմ մտածում, Լավրա, տղաս այդքան չարչարվեց, սովորեց, որ փաստաբան դառնա։ Բայց հիմա ստիպված բանվորություն ա անում, որպեսզի գումար վաստակի։ Մի մտածի այդքան, այ կտեսնես, Գորը նորից կշարունակի սովորել։ Ես գիտեմ, որ ցանկացած աշխատանք ամոթ չի անել։ Չաշխատել նա ամոթ։ Բայց որ մտածում եմ հենց Գորըս, այդ ճանապարհով գնաց, սիրտս կտոր-կտոր ա լինում։ Ախր ինքը այնքան երազանքներ ուներ, այնքան հնարավորություններ ուներ։ Ախր այդ աշխատանքով ապագա չէ ստեղծի, Լաուրա։ Ամեն ինչ հարաբերական, Արաքսիա ջան, այ կտեսնես, որ քո Գորը շատ լավ մարդ կդառնա։ Հենց նման ծանր աշխատանքով պիտի կարողանա հետագայում ձեռք բերած հաջողությունները գնահատել։ Ես քեզ ոչինչով չեմ կարող օգնել։ Դու գիտես, չէ՞ ինչ ա կատարվում։ Հալա, երբ որ ես Աստղիկին համբուրեցի, մի անգամից հասկացա, որ ուրիշ մարդ ա։ Հասկացա, որ Աստղիկը չի։
լրիվ ուրիշ կինա, ինչ ա կատարվում, ինչ է կանթած ինձ խափում, ով ա Մարիան։ Արսեն, կներես, ես քեզ ոչինչով չեմ կարող օգնել։ Ալա, հերիքա, երկուսով նույն բան ասեք։ Ես քեզ ոչինչով չեմ կարող օգնել։ Ցավում եմ, որ ընկերուհուդ կորցրել, բացատրություն չունեմ։ Շատ եմ ցավում, որ սիրածդ կնոջը կորցրել, ես ու տենց էլի լիքը բան էր։ Հերիքա, դու իմ հարցերի պատասխանը գիտես, մենք էլ դու ինձ կարաս տասնել։ Ինչի՞ չես ուզում օգնել ինձ։ Հա, ինձ ասին, որ այդ գործի գլուխ դու ես կանգնած։ Դե ուրեմն սպասի ինձ, կգամ կբացատրեմ ինչի ինչոց։ Այ աղբեր, գործարքը գործարքը, դու ոտեղ ոչ մի բան չունես կորցնել։ Եղավ, սպասի գալիս եմ։ Հայրիկ այս կանը։ Հիմա դու պատրաստ ես կյանքիդ լավագույն գործարքը կնքելու։ Thank you.
Ինչ եղավ գոր։ Մենք մի ժամանակ իրար շատ լավ էինք հասկանում։ Ինչի ամեն ինչ այսպես դասավորվեց։ Որովհետև ես գիտեմ դու ամուս։ Ինչ ա քեզ ըղը Եվա։ Լենա ինձ։ Եվ։ Բակին վերադարձել եմ։ Արյան ընկել է որպես մանի։ Արսենի, ես քեզ ոչ թե չեմ ուզում օգնել, այլ ոչինչով չեմ կարող օգնել։ Ճիշտ ես։ Լավ կլինի, որ գնամ ու ընդհանրապես ես երկրից գնամ ու ասեմ գնամ։ Որ էլ ավելի չնվաստանան հարցերից պատասխանները գտնելու ճանապարհ։ Ճիշտ ես։ Արսեն,